Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Այդ նման ամսաթվեր, երբ որ լինում են, ասենք սեպտեմբեր 15, դա Բաքվի արի ջարդն է։ Ես չեմ ասում, որ պետքա ողբերգություն սարքել, պետքա, չգիտեմ, դպրոցներում ինչ-որ միջոցառումներ, բայց ես կարծում եմ, որ գիտական հիմնարկներում անհրաժեշտ է անդրադառնալ եւ նաեւ լրատվամիջոցներին անդրադառնալ։ Երկու պատճառով, մեկը իրազեկումը բարձրացնելու, իսկ մյուսը, ես զգամ ամենասկզբին, հակակշռելու համար այսպես կոչված ադրբեջանցների ցեղասպանությունը, այդ ամսաթիվը։ Եվ սրա վրա, այսինքն, հիմնված է, խարսխված է մի ամբողջ քարոշչություն։ Իսկ Հեյդար Ալիևը ինքը բավականին, այսպես ասած, խելամիտ մարդ էր, վերջո երկար տարիներ սովետական ԿԳԲ-ի մեջ էր եւ սովորեր, թե ինչ ձևով ազդել բնակության տրամադրությունների վրա, եւ ինքը դրա շուրջն անում էր։ Այսինքն, եթե մենք խնդիր ունենք քարոշչական ճակատում հակակշռելու իրենց այդ քաղաքականությունը, պիտի խոսենք Բաքվի հայերի ջարդի մասին։ Եթե մենք ժամանակին միգուցե շատ ավելի խոսենք, եւ նաեւ ռուսական առաջեղափոխության ժամանակ 5 թվականի ջարդերի մասին, միգուցե հայերը չմնային մինչև 89-90 թվականներ եւ Բաքվում այդ ջարդերը, որտեղ որ դու Բաքվի հայերին ասում ես իր ֆրեսպաները, իրանք սա մասին չգիտեին եւ չէին էլ հավատում։ Սա կարեւոր, ասենք, պատմական հիշողությունը կարեւոր է այն բանի համար, որովհետեւ մենք կարողանանք դասեր քաղենք, որպեսզի ճիշտ ծրագրավորենք մեր անելիքը ապագայում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։